իմ մեռնելու օրը գիտես։ 2 ժամից։ Հա։ Ժամանակն է։ Էդ է մնացած սակուղը քնեի ես։ Ծանր դեպքը։ Ես չգիտեմ, բայց ինձ համար սա շատ խորը տրավմա էր։ Բայց պապայի հասած չկա բրտնամայը։ Լավ։ Հագիս։ Իրանց երկուսին էլ տահաճ անակնկալ ասպաս։ Եթե մարդ տան դիմաց տեսնում է մարինադ վարունգ, ուրեմն պետք է թա մարինադ կարոյին տենա։ Իսկ եթե չգնա։ Իսկ եթե չգնա, այս վարունգները Եսի շուտ բանիցա կոկորդից վրեն նստած։ Բացատրեք, հասկանամ ինչ ա կատարվում ստեղ։ Ես կբացատրեմ։ Թույլ տվեք ես։